Եթե ՌԴ-ն չմիջամտի, ես իմ զորքով խաղաղություն կբերեմ Հայաստանի համար, Մակրոն. Ֆրանսիան կդիտարկի Հայաստանի կողմից պաշտպանության ոլորտում աջակցության վերաբերյալ դիմումները, սակայն նաև պետք է հաշվի առնել այն, որ Հայաստանը և Ֆրանսիան նույն ռազմական ալյանսների մաս չեն կազմում։ Էրեբունու հնագիտական պեղումներն ավարտելու կապակցությամբ տեղի ունեցած ասուլիսի ժամանակ այս մասին ասաց Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լաքոտը. «Ընդհանուր առմամբ մեր նպատակը ոչ թե ապագա ինչ-որ պատերազմի պատրաստվելն է, այլ պատերազմից խուսափելն է, որովհետև կարծում եմ, որ տարածաշրջանում արկախնդիրները չպետք է ունենան ուժային լուծում, Ղարաբաղի հարցը հայ-ադրբեջանական սահմանի հարցը պետք է լուծվեն միայն բանակցային ճանապարհով, ցանկացած այլընտրանք տանելու է փակուղի», ասաց Լաքոտը, անդրադառնալով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի Հայաստան հնարավոր այցին. Դեսպանն ասաց, որ իսկապես 2018 թվականին ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի ժամանակ նա պարտավորվել է վերադառնալ Հայաստան, այս պահի դրությամբ ոչ մի հստակ ամսաթիվ չկա, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ նախագահ Մակրոնը այց կկատարի այն ժամանակ, երբ այցը օգտակար կլինի տարածաշրջանում քաղաքական գործընթացներին աջակցելու համար. Այդ պահին պարզ կտեսնենք, թե ինչ փաստաթուղթ կարող է ստորագրվել Հայաստանի և Ֆրանսիայի միջև, ասաց Լաքոտը, անդրադառնալով կողմերի միջև որևէ փաստաթղթի ստորագրման հնարավորության մասին հարցին. 2016 թվականին Սերժ Սարգսյանն Արցախի հայության մայրաքաղաքը, որտեղ կենտրոնացված էր իշխանությունը, համարում էր Բաքու. «Ուշադրություն դարձրեք Սերժ Սարգսյանի հարցազրույցի այս հատվածի, մենք ընդունում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը», սա Սերժ Սարգսյանն ասել է 2016 թվականին Կիսիլյովին տված հարցազրույցի ժամանակ, այս մասին Facebook-յան իր էջում գրել է վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը, գրառումը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը. «Մենք ընդունում ենք ցանկացած պետության, այդ թվում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ժողովուրդների ինքնորոշումն ընդհանրապես չի հակասում տարածքային ամբողջականության, որովհետև տարածքային ամբողջականության սկզբունքը վերաբերում է պետությունների միջև հարաբերություններին, իսկ ինքնորոշումը մայրաքաղաքի և ժողովրդի միջև, որը բնակվում է իր պատմական հայրենիքում»։ Առաջին հայացքից ուշագրավ է միայն այն փաստը, որ Սերժ Սարգսյանը հայտարարում է, թե ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց պետք է ուշադրի լինել Սերժ Սարգսյանի այս նուրբ ձևակերպմանը. «Ժողովուրդների ինքնորոշումը վերաբերում է մայրաքաղաքին և ժողովրդի միջև հարաբերություններին, որը բնակվում է իր պատմական հայրենիքում»։ Տարիներ շարունակ Արցախի հարցով բանակցություններում Սերժ Սարգսյանը ջանք չի խնայել լուծել Արցախի հիմնախնդիրը, հիմնվելով ժողովուրդների ինքնորոշման սկզբունքի վրա, իսկ ժողովուրդների ինքնորոշման սկզբունքը, ինչպես Սերժ Սարգսյանն է ասում, վերաբերում է մայրաքաղաքին և իր պատմական հայրենիքում բնակվող ժողովրդին, և եթե ժողովուրդը իր պատմական հայրենիքում բնակվող Արցախի հայությունն է, ապա ըստ Սերժ Սարգսյանի մայրաքաղաքը Բաքուն է, որտեղ կենտրոնացված էր իշխանությունը, և ըստ Սերժ Սարգսյանի հենց ժողովուրդների ինքնորոշման սկզբունքով պետք է պարզվեն Արցախի հայության և Բաքվի միջև հարաբերությունները։ Փաստորեն 2016 թվականին Սերժ Սարգսյանը Արցախի հայության մայրաքաղաքը, որտեղ կենտրոնացված էր իշխանությունը, համարում էր Բաքուն, որի հետ Արցախի հայությունը ժողովուրդների ինքնորոշման սկզբունքով պետք է պարզեր հարաբերությունները։ Գրառմանակից Չախոյանը հրապարակել է հարցազրույցի այդ հատվածը։ Այդ ինքը չէր, որ 2008 թվականին Մայենդորֆյան դղյակում սկիզբ դրեց Մինսկի խմբին սպանող և նրան զուգահեռ բանակցային գործընթացին, Ստեփա Սաֆարյանը Սերժ Սարգսյանի հայտարարության մասին։ Քաղաքագետ Ստեփա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրել է. «Ինչու՞ չեք հարցնում, հարցրեք խաղաղության ճարտարապետներին, խաղաղության դարաշրջան բացողներին», լրագրողների հետ զրույցում ասել է Սերժ Սարգսյանը՝ ի պատասխան Ադրբեջանի կողմից Արցախի Փարուխ գյուղի գրավման մասին հարցի. «Հա էլի, ինչի՞ եք հարցնում, այդ ինքը չէր, որ 2008 թվականին Մայենդորֆյան դղյակում սկիզբ դրեց Մինսկի խմբին սպանող և նրան զուգահեռ բանակցային գործընթացին»։ Մայենդորֆյան հրճակագրի մեջ թույլ տվեց մտցնել Ադրբեջան-Ռուսաստան ռազմավարական գործընկերության հրճակագրի դրույթը հակամարտությունների կարգավորման մասին, այն է, ՄԱԿ-ի փաստաթղթերի հիման վրա, ու ամրագրեց Արցախի բացակայությունը բանակցային գործընթացից, այդ ինքը չէր, որ հայ-թուրքական պրոցեսով թույլ տվեց ձևավորվի Արցախի խնդրով Մոսկվա-Անկարա կանոնավոր խորհրդակցական առանցքը, ու մենք հայտնվեցինք Անկարա-Մոսկվա-Բաքու եռանկյան մեջ, այդ ինքը չէր, որ 44-օրյա պատերազմի շրջանում խաղիկներով և ուղակի առաջարկում էր ընդունել ռուսական պայմաններով պատերազմի կանգնեցումը, այդ ինքը չէր, որ պատերազմից հետո հարցազրույց էր տալիս, թե ինքը համաձայն է եղել ռուսական պլանին, ինչը հենց այն է, ինչ կա այժմ Արցախում և որի պտուղները վայելում ենք, այդ ինքը չէր, ինքը ռայոն էր գնացել, Արմանն էր»։ Տարածքային խնդիրներ չենք լուծում, Արցախում խոսքը գնում է ժողովրդների իրավունքների մասին, և այն վարվելակերպը, որը այսօր օգտագործում է, և այն գործիքակազմը, որ օգտագործում է այսօր Ադրբեջանը,
ըստ էության ավելի է ամրապնդում մեր դիրքերը, մասնավորապես ՄԱԿ-ի միջազգային դատարանում կապված հրասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի լուրջ խախտումների հետ, և ըստ էության առավել հիմնավոր է դարձնում, տեսանելի է դարձնում այն, որ Արցախում խնդիրը կրում է էքզիստենցիալ բնույթ։ Անի ջան, մեկ րոպե, հա, քո հերթը կլինի։ Երկարաժամկետ կտրվածքով բոլորս աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, որպեսզի մեկական հարց, հա, խնդրում եմ Աստղիկ ջան, վերջում եթե ժամանակ լինի, եւս հարցեր կտա 24 News, խնդրեմ։ Մամուլում տեղեկություններ եղան, որ հնարավոր ամսին փաստաթուղթ ստորագրվի Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, այնուհետեւ ընդդիմադիր պատգամավորները եւս նման կարծիքներ, անհանգստություններ հայտնեցին, արդյոք նախատեսվում է ապրիլ ամսին փաստաթուղթ ստորագրել, եւ նաեւ Արադ Միրզոյանը երեկ չբացառեց, որ հնարավոր է հանրակրվե միջոցով փաստաթուղթը, երբ ձևակերպվի, որ պետք է ստորագրվի, հանրակրվե անցկացվի, արդյոք այս ուղությամբ եւս քննարկումներ հանում են։ Նախ այն բոլոր փաստաթղթերը, որոնք պետք է դրվեն, հանրակրվեի սահմանված են Հայաստանի Հանրապետության սահմանության մեջ, մեկ, երկրորդը, եթե ընդդիմադիրները նման կարծիքներ են արտահայտում, լավ կլինի նաև աղբյուրները բացահայտեն, թե որտեղից է նման տեղեկատվությունը հայտ եկել, իրականում խաղաղության օրակարգ հայտարարած երկիրը իհարկե պատրաստ է մշտապես դիվանագիտական ճանապարհով լուծել այս կամ այն հարցը, խաղապա երկիր պետք է լինել, յուրաքանչյուր երկիր, որը հավակնում է լինել միավորված ազգերի կազմակերպության անդամ, բայց տվյալ պարագայում որևիցե փաստաթղթի մասին խոսալը ավելորդ է, որովհետև եթե խոսքը գնում է միջազգային համապատասխան համաձայնագրի մասին, այն հնարավոր չէ թաքցնել հասարակությունից, որտեղ միջազգային համաձայնագրերը ենթակա են հանրապետական գործընթացներ անցնելուց հետո ուժի մեջ մտնելու, մասնավորապես բավերացման, եթե անհրաժեշտություն կա հանրակրվեի միջոցով համապատասխան գործընթացներ անցնելու, իսկ գաղտնի դիվանագիտությունը 1945 թվականից այս կողմ արգելված, այսինքն գաղտնի համաձայնագրերի կնքումը։ Ես ուղղակի ուզում եմ հավելել, որ մամուլում նման տեղեկություններ իհայտ են գալիս գրեթե յուրաքանչյուր հանդիպումից առաջ, և գրեթե երբեք դրանք չեն հաստատվում, դա էլ հաշվի առեք, և մամուլ ասելով էլ խնդրում հստակեցնեք, որ մամուլում, ով է ասում, ինչ հիմքով, մամուլում շատ բան կարող է գրվել, և եթե հիմա այս անգամ էլ չհաստատվես, դուք հաջորդ անգամ էլ եք գալու նույն հարցը տակ, չէ՞, ամիսներ հետո էլի գալու եք, ասեք մամուլում նորից տեղեկություն կա, առանց հիշելու, որ նախորդ անգամը սխալ դուրս եկավ, ինչպես որ սանից նախորդ և նախորդ և նախորդ անգամներն են սխալ դուրս եկել, պես որ եկեք հղում անելով անձանց հղում անենք, որ այդ անձանցից նաև կարողանանք պատասխան պահանջել, ոչ թե վերացական նշեցի, որ պատգամավորները եւս նման մտահոգություն են հայտնել, մասնավորապես Հայաստան Դաշինքից Աննա Գրիգորյանը։ Աննա Գրիգորյանը, դե հիմա ուրեմն եթե նման բան տեղի չունենա, ես ակնկալում եմ, որ դուք այդ հարցը նաև իրեն կտաք։ Դե ես հրապարակապ խնդրեմ։ Ու մյուս անգամ արդեն իր ասացին կվերաբերվեք ուրեմն համապատասխան ձևով, իր ասացի։